Այս մեծ մազմզուկներով սարքը ոչ ավել, ոչ պակաս նախատեսված է մերսման համար, մաքրում է կենդանիներին, մերսում մեջքն ու ոտքերը։ Այստեղ կովերն ապրում են արտոնյալ պայմաններում, նույնիսկ ժամանակակից հովացման համակարգ կա։ Երեմյան ընկերությունում հումորով նկատում են՝ սպա կենտրոնն է։ Բայց սա Smart Ferma-ում միակ զարմանալի դետալը չէ։ Այստեղ յուրաքանչյուր կենդանի ունի իր թվային անձնագիրը։ Վզին համարներն է ռեմենի վրա եւ տակը արդեն իրանց չիպերն են, հաշենիկներն է, որոնց վրա չիպերն է, որը որ ամեն մեկը ունի իր ինդիվիդուալ այդ համարը եւ ֆերմաներում տեղադրված անտենաների միջոցով ցույց է տալիս, թե բոլոր կովերի առողջական վիճակը, իրանց ակտիվությունը, անասնաբուժական աշխատանքների համար, վերարտադրության մասով, այսինքն կենդանիները, եթե ցանկության են լինում, արդեն ակտիվության դատчикներով ցույց է տալիս կենդանիների ակտիվությունը, համաձայն դրա արդեն սերմնավորողը իմանում է էֆեկտիվ սերմնավորման ժամանակ եւ սերմնավորումը։ Իսկ այս վսկապները շարունակում են աշխատել նաև կթարան մտնելիս։ Այդ դատчикները ցույց են տալիս, երբ որ մտնում է կթարան կենդանին, իդենտիֆիկացնում է, որ համարի կենդանին է, որը որ ծրագիր մուտք է լինում եւ որտեղ արդեն երևում է այդ կենդանու կաթի քանակը։ Մարդկային գործոնը բացառված է նաև կենդանիների կերակրման հարցում, թե որ կովին, որքան եւ ինչ բաղադրությամբ կեր է անհրաժեշտ, որոշում է համակարգիչը։ Ճշգրիտ հաշվարկում է չափաբաժիններն ու ավտոմատացված եղանակով խառնում այն։ Մենք երբ որ սարքեցինք կերի ռացիոնը, տեղադրվում է արդեն ծրագիր այս մեքենայի մեջ եւ մեքենան արդեն օպերատորին թելադրում է, թե որ վանդակներին, որ կենդանիներին ինչ կեր տալ եւ ինչ օրինակ գարի, ցորեն, հա, ինչեր պետք է հավաքվի եւ ինչ քանակի, որպեսզի կերակրվի։ Հիմա նայեք, այս պահին ինքը սիլոս հորեսի 4-րդ հորն է։ Սիլոս 4-րդ հորում հավաքում է ուրեմն սիլոս։ Ուստի քանակը տալիս է, քանի կիլոգրամ պետք է հավաքի։ Հավաքելուց հետո հենց լրացավ, ինքը ցույց է տալի, որ լրացել է։ Երբ որ օպերատորը նշեց, որ այո, ճիշտ եք ասում, լրացել է, հաջորդ քայլն է ցույց տալի։ Ասում է օրինակ գնա 6-րդ հոր, վերցնելու ես այնտեղից սենաժ ու քանակն է գրում։ Ու այս ձևով, այո, ու այս ձևով ինքը հավաքում է կերը, վերջում ասում է խառնի այսքան ժամանակ, խառնելուց հետո արդեն էկրանի վրա ցույց է տալիս, որ այս ինչ համարի մասնաշենք գոմ ես գնում ու այս ինչ վանդակներին կերակրում ես ինչքան։ Տեխնոլոգիական լուծումները սակայն այսքանով չեն սահմանափակվում։ Ֆերմայում առանձնահատուկ ուշադրություն է դարձվում մաքրության ու էկոլոգիական ցիկլին։ Հատուկ սարքավորման միջոցով իրականացվում է գոմաղբի սեպարացում, անջատվում են պինդ եւ հեղուկ զանգվածները։ Այն վերածվում է արժեքավոր օրգանական պարարտանյութի, որն հետագայում օգտագործվում է սեփական կերահանդակների մշակման համար։ Կթի պրոցեսն այստեղ իրականացվում է օրական 3 անգամ, յուրաքանչյուր 8 ժամը 1։ Ժամանակակից շրջանաձև այս համակարգը ժամում միջինը 250 կով է կթում։ Հոլշտեյն ցեղատեսակի կովերի միջին օրական կաթնատվությունը հասնում է 35 լիտրի, իսկ առանձին ռեկորդակիրներ ապահովում են մինչև 40 լիտր եւ ավելի։ Այստեղ սահմանված է բացառիկ ստանդարտ։ Կթարանում ուրեմն կթվելուց հետո կաթը խողովակներով լցվում է սառնաների մեջ ու անցնելով ֆիլտրերի մեջով հովացման շիլերներով անցնում է սառնանի մեջ, այնտեղ իջացնում ենք ջերմաստիճանը 2-ից 4 աստիճան, ու ամռան շրջանում 2 ենք պահում եւ արդեն հատուկ մեքենաներով տեղափոխվում է Երևան։ Այս ամբողջ process-ը կթարանից սկսած սիստեման այնպես է համակարգը սարքված, որպեսզի փակ շղթա լինի, այսինքն կաթը որևիցե ձև չկարողանա շփվել օդի կամ կողմնակի ինչ-որ բաների հետ համային եւ հոտային իր հատկանիշները պահպանելու համար։ Երեմյան կաթնամթերքը փոքրերին էլ է թույլատրվում։ Նախադպրոցական եւ դպրոցական տարիքի երեխաները 3+ կարող են եւ ըստ էության անվտանգ է այս կաթնամթերքը նրանց համար եւ անգամ ցուցված է օգտագործման համար, քանի որ այն բարձր կարգի կաթ է, իր մեջ պարունակում է վիտամինների այն ամբողջ շարքը, որ պարտադիր է երեխաների սնուցման, աճի, զարգացման համար։ Կաթնամթերքի բարձր որակի երաշխիքը սեփական կերահանդակներն են։ Այստեղ սեփական դաշտերում արտադրված կեր են տալիս կենդանիներին։
իսկ որպեսզի կերի որակը կառավարելի լինի, ամենահեշտը, երբ որ մենք ենք դա ցանում եւ մենք ենք կարողանում այդ ամբողջ որակի մասով, ճիշտ ժամանակին հավաքելու մասով, ճիշտ որակով իրան անբարելու մասով, այդ ամբողջ process-ը որպեսզի մենք անենք։ Սերմից սեղան կարգախոսով է առաջնորդվում Երեմյան ընկերությունների խումբը։ Կարևոր դրույթներից մեկը այն է, որ մենք հնարավորություն ենք ունենում համակարգելու եւ վերահսկելու սերմից սեղան հայեցակարգի յուրաքանչյուր փուլ, որպեսզի մեր կողմից սահմանված բարձր ստանդարտներին համապատասխան ակարգի բարձրորակ անարատ բնական կաթ կարողանանք պատրաստել եւ հրամցնել մեր սպառողներին։ Միակ ընկերությունն է Երեմյան կաթնամթերքը, որի գործարանը ունի FSSC 22000 միջազգային սննդի անվտանգության միջազգային սերտիֆիկատը։ Ինչ է նշանակում FSSC 22000։ Սա սննդի անվտանգության համակարգի կարևորագույն եւ խստիվ պահպանվող սերտիֆիկացման մի համակարգ է, որի արդյունքում սննդամթերքը արտադրվում է ամենաբարձր ստանդարտներով եւ իր առողջ բաղադրությունը կարողանում է պահպանել մինչեւ հաճախորդի սեղան հասցնելը։ Լուսինե Երեմյանն ասում է, որ սպառողը պետք է հստակ գիտակցի, թե որտեղից է գալիս իր գնած կաթնամթերքը։ Արդյոք այս կաթը ստացվում է կովից։ Թերևս հարցը տարօրինակ է հնչում, որովհետև թվում է, թե բոլոր կաթերը կամ կաթնամթերքը ստացվում են կովից, բայց հասկանում ենք, որ դա միշտ չէ, որ այդպես է։ Երկրորդ հարցը, արդյոք տվյալ կաթնամթերք արտադրող ընկերությունը ունի իր սեփական ֆերման եւ կաթն ամբողջությամբ ստանում է այդ ֆերմայից եւ օգտագործում է իր արտադրության մեջ։ Այսպիսի մի արտահայտություն ենք մենք մեր ընկերությունում օգտագործում պիտակագիտություն։ Չկա երևի նման արտահայտություն կամ խոսույթ։ Ինչու դրան եկանք ասելու համար, որ մեր սպառողներին մենք պետք է նաեւ կրթենք գիտակցված որոշում կայացնեն իրենց եւ իրենց ընտանիքի բոլոր անդամների համար, որովհետեւ եթե ընտրում ես առողջ սննդամթերք, մասնապես կաթնամթերք, նշանակում է դու ընտրում ես առողջություն, ինչպես քո, այնպես էլ քո երեխաների համար։ Իսկ 6-ամյա Երեմյան կաթնամթերքը տարեկան արտադրում է 10 միլիոն լիտր անարատ կաթ եւ սպառողին է առաջարկում կաթնամթերքի ավելի քան 60 առողջարար ապրանքատեսակ։ Արմինե Գևորգյան, Տիգրան Մաթևոսյան, Ռադիոլուր։